Լրագրող Աննան մի փոքրիկ պիես է գրել իր և լրագրողների չկայացած զրույցի մասին։ Հեգնելով թիրախի հետևից մայթով վազող սենսացիայի կարոտ լրագրողներին, ներկայացնելով սկանդալային լուր հայթայթելու ճանապարհը, որն իրեն փաստորեն ժամանակին լավ հայտնի էր, բայց հիմա միայն ծաղրու հեգնանք է նրա մոտ առաջացնում։ Հրապարակին նոր հոդվածից մի հատված է կարդում Սյուզան Սիմոնյանը. Վարչապետի տիկնոջ լրագրողներին ուղված տեքստը կարդալուց հետո նյարդային է. Սա է հայկական ժամանակի սկանդալային հրապարակումը։ Աննա Հակոբյանը անթաքույց սարկազմով է պատմում, թե ինչպես են լրագրողները տեսել իրեն Բելգիայի մայրաքաղաքում։ Հետո սկսում է շարադրել երկու տարբերակ, ինչ հարցեր կարելի էր իրեն տալ։ Փոխարենը լրագրողները ըստ նրա պարզապես զանգել են գործընկերներին։ Այսինչ, գիտես ինչ սենսացիա ունեմ քո համար, չես պատկերացնի ինչ եղավ, Իրիկունը հյուրանոցից դուրս եկանք, որ գնանք մի տեղ նստենք, մեկ էլ դիմացներս դուրս եկան Աննա Հակոբյանը և Մարիամ Փաշինյանը, պատկերացնում ես, էլի եկել են, ամբողջ օրը չեն երևացել, երևի ուզում էին թաքուն պահել, բայց բռնվեցին, ուղակի լսի իրար դեմ դուրս եկանք, չեմ կարող գրել ամոթա, բայց ափսոս ա, գոնե դուք գրեք, տեսնում ես ինչ բոմբ ինֆո եմ ձեզ տալիս, տես հա, պարտքես մնում ինձ։ Ունակ Newsroom սերիալ գրել, Newsroom, լավ կլինի էլի, հայկական դեղին մամուլի ամբողջ այդ ինքը կներկայացնի այդ տակի ենթատակերը, ոնց են լուրերը իրարից ստանում եւ այլն, ինքը այդ ամբողջ ճանապարհը անցել է, երևի այդպես զանգում էր իր ընկերուհիներից լուրեր ուզում, ես չգիտեմ։ Պոլիտիկի խմբագիրը Աննա Հակոբյանի ռեակցիան նորմալ է համարում, ասում է, մեդիան մարտահրավերը ընդունել է։ Ես կարծում եմ ամենը արված է ավելի շատ Շվեյցարիա իրենց կատարած այցի գաղտնի պահելու եւ այդ աղմուկի հետ կապված, որը մեր կայքը բացահայտեց եւ հետո հյուրանոցի հետ մենք կապ հաստատեցինք, նաեւ այդ շռայլ ծախսերը ներկայացրին, գուցե իրենց համար շռայլ ծախս չէ, բայց ես կարծում Հայաստանի հանրապետության համար, տնտեսական այս վիճակում գտնվող երկրի համար օրեկան գիշերակացի համար $1,500 վճարելը բավական շռայլ է։ Խմբագիր թե լրագրող ավելի շատ զարմացած են վարչապետ Փաշինյանի արձագանքից, տեղադրել է տիկնոջ տեքստը ու գրել. Արա այս ինչ էր, սրանք ընտանիքով կերան երկրի բյուջեն, ուտել պրծնելու վրա են, հասեք, փրկեք։ Հիմա տեսեք վարչապետ, եթե որ այդ որակի կոմենտ անում, մեկնաբանություն անում, լրատվամիջոցներից պահանջել բովանդակային քննարկում, ինչի մասին, բովանդակային քննարկում ինչի մասին։ Մտածում էի, Նիկոլն է գրել, թե Աննան, Աննային որպես լրագրող ճիշտ ասած լավ չեմ ճանաչում, ավելի շատ հիշում եմ այն շրջանում, երբ որ Նիկոլը բանտում էր և նա գնում գալիս էր։ Ամեն դեպքում հոդվածագիրները սպասում էին, որ Դավոսյան արկածներից հետո այս անգամ Աննա Հակոբյանը հարցերի փոխարեն պատասխաններ կտա, ինչ ինքնաթիռով է թրել, ինչ է գնել, ինչ փողով, քանի որ նա խնդրել է հարցեր գրել է, հենց դրանք էլ գրավոր վարչապետի տիկնոջ գրասենյակ են ուղարկել լրագրողները, կպատասխանի էսեով թե հաշվետվությամբ։ Լարա Արաքելյան, Ջուլիետա Մարկարյան, Հայլուր։